Մենք ճանապարհ ենք բաց անում Թորամանյանի ցնդանոթների համար։ Հայկական ճարտարապետության նմուշները ցնդանոթներ են, հայկական ցնդանոթներ։ Եվ ցնդանոթներից ամենաազնիվն ու ամենաուժեղը, որ երբևիցե հնարել է մարդը։ Դրանք իրենց հետ տանում են հայ ժողովրդի ստեղծագործական հանճարն ու կարողությունը, գնում են հայերի համար նվաճելու լուսավոր ազգերի սերն ու համատրությունը, հարգանքն ու հիացումը։ Լցվենք հավատով դեպի մեր ազգային ապագան։